Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Եվրոպական խորհրդանի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, ինձ համար մեծ պատիվ է Եվրոպական խորհրդանի այս բարձր ամբիոնից ելույթ ունենալը և շնորհակալ եմ նման հնարավորության համար։ Մեր կառավարությունը և Հայաստանի Հանրապետության ժողովուրդը Եվրոպական խորհրդանը ճանաչում է որպես մի մարմին, որը Հայաստանի Հանրապետությանը և Լեռնային Ղարաբաղի հայերին բաժին հասած բոլոր փորձությունների ժամանակ խոսել է ու խոսել է ճշմարտության լեզվով։ Նաև սրա համար եմ բոլորից շնորհակալություն հայտնում, որովհետև ճշմարտությունը ուժ է և ձեր ձևավորած այս ուզիչ ամեն անգամ մեզ էլ է բաժին հասել։ Հիմա տարածված խոսույթ է, որ ժողովրդավարական Հայաստանը անցնում է ծանր փորձությունների միջով և սա ճշմարտություն է։ Բայց նույնպիսի ճշմարտություն է այն, որ Հայաստանի ժողովրդավարությունն է անցնում ծանր փորձությունների միջով։ Եվ այնուամենայնիվ մեծագույն ճշմարտությունն այն է, որ ժողովրդավարությունն է Հայաստանում անցնում ծանր փորձությունների միջով։ Ոչ միայն Հայաստանի ժողովրդավարությունը, այլև ժողովրդավարությունն ընդհանրապես, որովհետև Հայաստանի Հանրապետությունում և աշխարհի տարբեր վայրերում տեղի ունեցող մի շարք իրադարձություններ առաջ են բերում հետևյալ հարցը. Իսկ ի վիճակի է արդյոք ժողովրդավարությունը ապահովել անվտանգություն, խաղաղություն, միասնականություն, բարեկեցություն և երջանկություն։ Բայց ես չեմ եկել այստեղ հարցնելու համար, ես այստեղ եկել եմ պատասխանելու և իմ պատասխանը այո է աներկբա։ Շատերն ասում են, որ Հայաստանն այսօր տարապում է ժողովրդավարության պատճառով, բայց պիտի ընդգծեմ իմ համոզմունքը, որ վերջին տարիներին իրեն բաժին հասած մեծ հաշվով անխուսափելի փորձություններից Հայաստանի Հանրապետությունը պարզապես կաթվածահար կլիներ, կկորցներ իր անկախությունն ու ինքնիշխանությունը, եթե չլիներ ժողովրդավար։ Սրա մասին է վկայում 2020-2021 թվականների իրադարձությունները։ 44-օրյա պատերազմի ավարտին հրադադարի մասին Եռակողմ հայտարարության ստորագրումից հետո, երբ Հայաստանի պետական ինստիտուտները ծայրահեղական խմբերի գրոհների թիրախ դարձան, երբ հանրությունը պարակտված էր ու բորբոքված, ժողովրդավարական եղանակով ձևավորված ինստիտուտները ամուր մնացին պետականության պաշտպանության իրենց դիրքերում, միևնույն ժամանակ չխախտելով ժողովրդավարության որևէ սկզբունք։ Խոսքի և հավաքների ազատություն այդ ծանր իրավիճակում Հայաստանում չսահմանափակվեց, անհամաչափ ուժի կիրառման դեպքեր չգրանցվեցին, օրենքի գերակայությունը չնսեմացվեց։ Ու չնայած այն բանին, որ խորհրդանում շարունակում էինք ունենալ մեծամասնություն, պատերազմի ծանր հետևանքների բերումով իհայտ եկած սոցիալ հոգեբանական ճգնաժամը հաղթահարելու համար կառավարող ուժը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը արտահերթ խորհրդանական ընտրությունների գնալու որոշում կայացրեց, և այդ նպատակով ես հրաժարական տվեցի վարչապետի պաշտոնից, ապա և սահմանված կարգով արձակվեց կառավարությունն ու խորհրդարանը։ Խորհրդարանի արձակումը դե յուրե ուժի մեջ մտնելուց 2 օր անց, 2021 թվականի մայիսի 12-ին, ադրբեջանական զորքերը խախտեցին Հայաստանի հետ սահմանը սահմանագծի մոտ 100 կիլոմետրանոց հատվածում, մինչև 4 կիլոմետր ներխուժելով Հայաստանի ինքնիշխան տարածքի խորքը։ Այս իրավիճակում Հայաստանի անվտանգության համակարգը համարվող հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը և երկող մակարդակում Հայաստանի նկատմամբ անվտանգային պարտավորություններ ունեցող երկրները մեզ ոչնչով չոգնեցին, մեզ միայնակ թողեցին։ Խորհրդարանական ընտրություններից առաջ տեղի ունեցած այս սադրանքի նպատակը մոտալուտ խորհրդարանական ընտրությունները ձախողելը ու Հայաստանի պետությունը պետականությունը կաթվածահար անելներ,
cam arnavazan dreatso caravaruțun zevavorele. Bătăha aș micavairum, Hayastani jocovurte caruatav amur kangnel, Hayastani anca hutan, inknishkanutan, iev jocovurte varutan pashpanutan dirkerub, iev kazmakerfetin, khortanakan anpisin trutuner, voronk michazgainoren chanachvetin, azat jocovurtevarakan tapantik iev mrtsaktsayin. Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ ընտրությունները դարձան ներքին ճգնաժամը հաղթահարելու միջոց և ոչ թե հակառակը։ Սա է 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությունից հետո և առաջ գոյություն ունեցած Հայաստանի առաջնային տարբերությունը։ Եթե հեղափոխությունից առաջ ընտրությունները սովորաբար դառնում էին ներքին ճգնաժամերի պատճառ, դրանց արդյունքների նկատմամբ հանրային վստահության պակասի պատճառով։ Հեղափոխությունից հետո ընտրությունները կանխարգելում կամ հաղթահարում են ճգնաժամը, որովհետև քաղաքացիները որոշում կայացնելու և այդ որոշումները իրագործելու ոչ միայն տեսական, այլև գործնական հնարավորություն ունեն։ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանում որևէ մակարդակի, որևէ ընտրության, որևէ արդյունք չի նենգափոխվել։ Եվ եթե 6 տարի առաջ մարդիկ ծիծաղով կվերաբերվեին ընտրությունների միջոցով իշխանություն ձևավորելու իրենց իրավունքի մասին պնդումներին, հիմա լավ չեն հասկանա, թե ինչ ասել է ընտրությունների արդյունքների կեղծում կամ նենգափոխում։ Ահա սա է փոխվել վերջին 5 տարիներին Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ժողովրդավարությունը Հայաստանում շարունակել և շարունակում է ստանալ ուժեղ հարվածներ, որոնք գործում են գրեթե ճշգրտորեն կրկնվող սցենարով. Արտաքին ագրեսիա, ապա անվտանգության ոլորտում Հայաստանի դաշնակիցների անգործություն, ապա պատերազմական կամ հումանիտար իրավիճակը կամ արտաքին անվտանգային սպառնալիքը Հայաստանի ժողովրդավարությունն ու ինքնիշխանությունը տապալելու նպատակով օգտագործելու փորձեր, որն արտահայտվում է հիբրիդային տեխնոլոգիաներով ներքին անկայունություն հրահրելով ուղղորդված արտաքին ուժերի կողմից։ Նման իրադարձություններ 2020 թվականից ի վեր մի քանի անգամ ենք ունեցել, որոնցից խոշորագույնը Ադրբեջանի լայնածավալ հարձակումն էր Հայաստանի վրա 2022 թվականի սեպտեմբերի 13-ին, որի հետևանքով Հայաստանի ինքնիշխան տարածքների օկուպացիա տեղի ունեցավ։ Նմանօրինակ ամենաթարմ և ամենաողբերգական դեպքերը տեղի ունեցան բոլորովին վերջերս, երբ Ադրբեջանը ի կատարումը էթնիկ զտումների իր երկարամյա քաղաքականության լայնածավալ հարձակում իրագործեց Լեռնային Ղարաբաղի վրա։ Այն ժամանակ, երբ 100 000 հայերը Լեռնային Ղարաբաղից փախչում էին Հայաստանի Հանրապետություն, անվտանգային ոլորտի մեր դաշնակիցները մեզ ոչ միայն չէին օգնում, այլև Հայաստանում իշխանապողություն անելու, ժողովրդավարական իշխանությունը տապալելու հրապարակային կոչեր էին հնչեցնում։ Բայց Հայաստանի Հանրապետության ժողովուրդը համախմբվեց հանուն սեփական անկախության, ինքնիշխանության, ժողովրդավարության և մեր պետության դեմ նյութված հերթական դավադրությունը ձախողվեց։